գտնել մոդուլ X-ը, երբ X-ը հավասար է 5, X-ը հավասար է -10 եւ X-ը հավասար է -12։ Մոդուլ X-ը, այսինքն X-ի բացարձակ արժեքը, ցույց է տալիս X-ի հեռավորությունը 0-ից։ Եկեք գծենք մի թվային ուղիղ եւ վրան նշենք 0-ն։ Ահա թվային ուղիղը, այստեղ կլինի 0-ն, եւ եթե X-ը հավասար է 5, ապա նշենք թվային ուղի վրա 5-ը։ Ահա 5-ն էլ կլինի 0-ից 5 միավոր դեպի աջ։ 1, 2, 3, 4, 5։ Սա էլ 5 կետն է։ Այսինքն X-ի փոխարեն տեղադրում ենք 5։ Մոդուլ 5-ը հավասար է 1, 2, 3, 4, 5։ Այսինքն 5-ը 0-ից գտնվում է 5 միավոր դեպի աջ։ Լավ, եկեք մի քիչ հետաքրքրացնենք վարժությունը։ Եթե X-ը հավասար է -10-ի, ահա նոր գույնով գծենք, ապա դա նշանակում է, որ 0-ից գտնվում է 10 միավոր դեպի ձախ, քանի որ -10 է։ Ահա, մոտավորապես այստեղ կլինի -10-ը։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. Այն գտնվում է 0-ից 10 միավոր դեպի ձախ։ Մոդուլ -10-ը հավասար է 10-ի։ Այսինքն մոդուլից միշտ դրական թիվ է դուրս գալիս։ Եկեք շարունակենք, որպեսզի համոզվենք։ Եթե X-ը հավասար է -12-ի, գծենք թվային ուղի վրա -12-ը, այստեղ կլինի -11-ը եւ սա էլ -12-ը։ Մենք նույնիսկ կարող ենք չնայել թվային ուղին, պարզապես նայելով մոդուլի մեջ գտնվող թվին, կարող ենք գրել, որ այն հավասար է 12-ի։ Բայց ամեն դեպքում եկեք գծենք թվային ուղի վրա։ Ահա -12-ը 0-ից գտնվում է 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12. Այն գտնվում է 0-ից 12 միավոր դեպի ձախ։ -12-ի մոդուլը հավասար է 12-ի։